Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը խորհրդարանում այսօր տեղի ունեցած ճեպազրույցի ժամանակ հրաժարվել է ասել, որ Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Մենք գտնվում ենք բանակցային գործընթացի մեջ, ես իրավունք չունեմ նման արտահայտություն անել, քանի որ դա փաստի առաջ կկանգնեցնի թե բանակցողներին, թե ողջ բանակցային գործընթացը, ասել է Սիմոնյանը։ Ազգային ժողովի նախագահի կարծիքով Արցախի թեմայով ընդդիմության հրավիրած արտահերտ նիստը կեղծ գործընթաց է, ինքը Սիմոնյանը ազգային ժողովի խորհրդին է դիմելու, որ մանդատներից զրկվեն նիստերը բոյկոտող ընդդիմադիր պատգամավորները։ Դա մի կեղծ գործընթաց է, որը միտված է ընդդիմության երեսը փրկելու, որպեսզի իրենք այն որ հայտարարել են, որ իրենք դուրս են գալուց փողոց եւ հետ չեն վերադառնալու, իրենց այդ իրավիճակից դուրս գան։ Մենք Արցախի պրոբլեմնի հետ, Արցախի խնդիրների հետ կապված, Արցախի բանակցությունների հետ կապված բոլոր գործընթացները մաքսիմալ թափանցիկ են արվում։ Ինչի եմ ասում մաքսիմալ, որովհետև կան ինչ որ բաներ, բնական է, չես կարող ինչ որ պահի սկսած ասել, որ պիսի բանակցային պրոցեսը չխաթարվի, բայց